Այսքանը որպես նախաբան, այժմ պարոն Թորոսյան, խնդրում եմ տեղեկատվություն տվեք, թե ինչ է կատարվում կորոնավիրուսի ոլորտում, այսինքն մենք ինչ նոր դեպքեր ունենք եւ ինչ դինամիկայի հետ ենք բախվում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այսօր առավոտյան դրությամբ, այսինքն երեք կատարված փորձանմուշների արդյունքում ունենք մի փոքր մեծ թիվ, 92 դրական դեպք, սակայն որոնց գերակշիռ մեծամասնությունը ի սկզբանե կասկածելի գոտում է գտնվել, օրինակ կարանտինում, մեր հսկողության տակ կամ եղել են շփման զոնայում ի սկզբանե հաստատված պացիենտների։ Իհարկե կան նաև նոր դեպքեր, հատկապես Բերովի տարբեր երկրներից, թե ցամաքային ճանապարհով, թե օթային։ Դրանց բոլորի շփման շրջանակը հիմա պարզվում է, եւ որպեսզի շարունակենք այն բոլոր գործողությունները, որ մինչեւ հիմա արել ենք, այսինքն հաստատված դեպքերի հայտնի կոնտակտների մեկուսացում։ Եվ այդ կապակցությամբ ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ մենք ունենք արդեն 16 հաստատություն, որտեղ որ պահվում են մեր թե դրական, բայց թեթև ձևերով պացիենտները եւ թե այն քաղաքացիները, որոնք որ շփվել են հաստատված կոնտակտների հետ։ Ինչպես նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ Հայաստանում արդեն 9 բժշկական կազմակերպություն զբաղվում են գրեթե միայն կորոնավիրուսի պացիենտների բուժումով, ու եթե թույլ կտաք, դրանք թվեն, որպեսզի պարզենի այն ծավալը գործողությունների, որոնք որ հիմա իրականացվում են։ Դա Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցն է, Օրթոպեդիայի ինստիտուտը Նորք Մարաշի, ոստիկանության հոսպիտալը, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքը, որը էլի ամբողջությամբ վերապրոֆիլավորվել է այս գործի համար, Արտաշատի բժշկական կենտրոնը, Գյումրու եւ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցները, Կապանի բժշկական կենտրոնի առանձին մասնաճյուղ մասնաշենք։ Սակայն հաշվի առնելով նաեւ թվերի մեծացումը, մենք որոշում ենք կայացրել, որ մեր Հայաստանի Հանրապետության ամենամեծ բժշկական կենտրոնը, մեր նախարարության ենթակայությամբ նույնպես պետք է զբաղվի այս խնդրով, դա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է, որը այսօրվա ընթացքում ամբողջությամբ կդատարկվի եւ կծավալվի միայն որպես կորոնավիրուսի դեմ պայքարի հիվանդանոց, ունենալով ամենամեծ մահճակալային ֆոնդը։ Այնտեղ ռեանիմացիոն պացիենտները կտեղափոխվեն այլ բժշկական կենտրոններ, որպեսզի նրանց կյանքին վտանգ չսպառնա, եւ մենք կսկսենք ընդունելությունը այնտեղ։ Դա մեզ թույլ կտա դեռ երկար, չեմ ուզում կոնկրետ օրեր նշել, բայց դեռ երկար ժամանակ ունենալ բավարար մահճակալային ֆոնդ, որպեսզի բոլոր պացիենտները հոսպիտալացվեն, հատկապես դրանք, ովքեր ունեն բժշկական օգնության կարիք, իսկ թեթև ձևերը շարունակեն մեկուսացվել այլ վայրերում, հյուրանոցներում, ինչպես արդեն որոշել էինք մոտ 1 շաբաթ առաջ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան։ Ըստ էության, այո, մենք մի օրվա տվյալով երևի պետք չի հետևություն անել, բայց մենք դեպքերի տեմպի աճի որոշակի վտանգի առաջ ենք կանգնած, չնայած նախորդ օրը մենք ունենք տեմպի նվազում, եւ այստեղ շատ կարեւոր է արձանագրել, որ մենք տեստավորման քանակները մեծացնում ենք, եւ դա ճիշտ մոտեցում է, մենք չենք ուզում հնարավորինս քիչ դեպք ախտորոշենք, ընդհակառակը մենք ուզում ենք հնարավորինս շատ դեպք ախտորոշենք, եւ այստեղ ընդհանուր առմամբ մենք կարող ենք ասել, որ մեր իրավիճակը դեռևս վերահսկելիության շրջանակներում է, բայց այստեղ էլ մենք ամեն օր քննարկում ենք, եւ մեր ասելիքի հետ կապված էլի ուզում եմ կրկնել, որ ունենք հետեւյալ պրոբլեմա։ Կա երկու ծայրահեղություն, մի ծայրահեղությունը դա խուճապն է, այս պրոցեսի հետ կապված, որը անթույլատրելի է եւ դրա կարիքը չկա ընդհանրապես, եւ երկրորդ ծայրահեղությունը համատարած հանգստությունն է այս համաճարակի տարածման հետ կապված։ Մենք սկզբնական շրջանում կարողացանք, այսպես ասած, կանխել խուճապային երևույթները, բայց ոնց որ հասկանում եմ, չափից ավելի շատ ենք կանխել այդ խուճապային երևույթները, հիմա չենք կարողանում մեր հանրությանը ետ բերել ինչ-որ մի հավասարակշռված վիճակի, որովհետև երկրում տիրում է համատարած հանդարտություն, երկրում տիրում է համատարած հանգստություն, իհարկե դա լավ է զուտ
social hokebanakan tesaketits, bats hamacharakayin tesaketits, da problema, vorovetev ents ais hangastutyunne, vor mes hamar stegtsumen vtang, vor varaki tempa kavelana, sireli harinakitsner. Ես խնդրում եմ այդքան հանգիստ մի վերաբերվեք այս պրոբլեմին, որովհետև մեծ հաշվով նաև հասկանալի է, ինչու, որովհետև տեսեք, այսօր մենք մեր հիվանդների 80%-ը նույնիսկ ջերմություն չունի, այսինքն եթե սա լիներ օրինակ մեզ հայտնի կամ նախկին մեզ հայտնի վարակ, նա գրիպ լիներ, մենք այսօրվա մեր հիվանդների 80%-ին ուղղակի կասեն գնացեք տուն, թե խմեք, հեղուկ շատ օգտագործեք եւ վերջ։ Եվ հիմա էլ այս մեր հիվանդների 80%-ին ըստ էության չենք բուժում, բայց ինչու ենք նրանց պահում հաստատություններում, մի պարզ պատճառով, որովհետեւ եթե նրանք դուրս գան, կվարակեն այլ քաղաքացիների։ Այսինքն հիմա մենք միակ գործողությունը, որ նրանց նկատմամբ բարվում է, ժամանակ առ ժամանակ թեստ է արվում, եւ երբ որ թեստը կրկնակի բացասական է ցույց տալիս, դրանից հետո դուրս են գրվում հաստատություններից։ Բայց մյուս կողմից, էլի եմ ասում, մենք ցավոք սրտի արդեն 4-րդ մահը ունեցանք, եւ մահացավ մեր 89 տարեկան հայրենակիցը, ինչի կապակցությամբ ցավակցում եմ բոլոր հարազատներին եւ մերձավորներին, եւ մենք ինչպես ասել ենք, ամենամեծ ռիսկի խումբը մեր տարիքով հայրենակիցներն են, եւ մեկուսացման պայմանները, սահմանափակման պայմանները չպահելով, մենք առաջին հերթին վտանգի տակ ենք դնում մեր ավակ սերնդի ներկայացուցիչներին։ Ուզում եմ ճշգրտել, որ սա չի նշանակում, որ ավելի երիտասարդների համար երաշխավորված է, որ վիրուսը լինելու է անվտանգ։ Ոչ, այդպիսի բան որևէ մեկը չի պնդել եւ չի կարող պնդել։ Ուղղակի ասվում է, որ հիմնականում առավելապես վիրուսը վտանգավոր է մեր ավակ սերնդի ներկայացուցիչների համար, եւ իհարկե պարետատունը միջոցներ ձեռնարկել է, եւ ոստիկանությունը իր ուժերի ներածին չափով պահպանում է սահմանված արտակարգ դրության ռեժիմը, բայց ելի եմ ասում, սա այն դեպքը չէ, երբ որ այս արտակարգ միջոցները իրականացվում են ինչ-որ քաղաքական կամ այլ նպատակներով, սա արվում է մեր քաղաքացիների անվտանգության համար։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքացիները նույնպես պետք է խնդրենք, որ որոշակի ավելի շատ ջանք գործադրեն սեփական անվտանգությունը պահելու համար, կրկին անգամ ներողություն խնդրելով պատճառված անհարմարությունների համար։ Եվ մենք պետք է համենայն դեպս այսօր խորհրդակցության արդյունքում պարզվեց, որ նաև ավելի փորձառու երկրների հետ խորհրդակցությունների արդյունքում մենք պարզել ենք, որ հետապնդման, վիրուսի հետապնդման եւ մեկուսացման քաղաքականությունը շատ թե քիչ արդյունավետ մոտեցումն է, իհարկե նոր գործիքի կիրառումը սկսվել է եւ այն դեռ պետք է ցույց տա իր արդյունավետությունը, եւ ես ելի կրկին անգամ ուզում եմ ընդգծել, որ այս կապակցությամբ ամենաանհեթեթ մեկնաբանություններն են հնչել կապված նրանից, որ չգիտեմ, գաղտնալսումներ եւ այլն եւ այլն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը տալիս է հնարավորություններ օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով առանց կորոնավիրուսի եւ այլ տվյալների